Պարմարության Վիտալի Բալասանյանը երեկ լրագրողների զրույցում ասել է, որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները վտանգավոր քաղաքականություն են վարում արտաքին եւ ներքին քաղաքականության առումով, որ ձախողումներ կան բոլոր ոլորտներում՝ կրթություն, Ղարաբաղի հարց, կորոնավիրուսի դեմ պայքար եւ այլն, ու Նիկոլ Փաշինյանը չպետք է սպասի, որ բողոքի ալիք հասունանա, պետք է ինքը կամովի հեռանա։ Ինձ հետաքրքրում է, նախ դուք կիսում եք այս տեսակետը թե ոչ, եւ հաշվի առնելով, որ դուք մենակ նախարարների հրաժարական եք պահանջում, ոչ թե Նիկոլ Փաշինյանի, արդյոք գտնում եք, որ Նիկոլ Փաշինյանը լավ է աշխատում, միայն իր թիմն է այսպես ասած տանուլ տալիս դրա համար, թե Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը բարձր է, վախենում եք այսպես ասած իր դեմ դուրս գալ, որովհետև նաև դուք էլեկտորատ կկորցնեք։ Շնորհակալություն։ Նախ ուզում ասեմ, այնքան որքան մենք դուրս ենք եկել Նիկոլ Փաշինյանի դեմ ու իշխանության դեմ, ոչ մի ուժ դուրս չի եկել, ոչ մի ուժ։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Այդաբար այդ վախերը, ովքեր որ ունեն, այդ ուժերը կարող ունեն վախեր, մենք ոչ մի վախ չունենք։ Ինչ հրաբերում է պարոն Բալասանյանի հայտարություններին, ապա նա կրկնում է Լուսավոր Հայաստանի հայտարությունը այն առումով, որ բոլոր ոլորտներում կան ձախողումներ, կարող եմ նաև ցույց տալ ժամանակագրական մեր հայտարությունները, որ բոլոր արձանագրումները այսօր, որ արվում են տարբեր ուժերի կողմից, դրանք կրկնում են Լուսավոր Հայաստանի հայտարությունները սկսած մարտ ապրիլ ամսից։ Ինչ հրաբերում է, որ պետք է իր կամքով հեռանա, կրկնում եմ, որ իր կամքով հեռանա, թեկնածու ունեն իմ քայլը դաշինքից, թողանունը տան իմանանք, որտեղ որ իր կամքով հեռանա, պետք է իմ քայլից մեկը ընտրվի վարչապետ, ուզում եմ իմանալ, էլի, ես ինքս չեմ պատրաստվում այս մեծամասնության հետ վարչապետ աշխատել, ես ինձ հանեք, նայենք, տեսնենք ուրիշով կա, թողանունները տան։